Հարցը երկուսի տեղում, բայց կարող եմ որոշելով պատասխանի։ Եկեղեցուն հարկային արտոնություններից վերանայելու հարցը ինչու հիմա ծագեց, որովհետև ձեր ընդդիմախոսներն ասում են, որ եթե նման անհրաժեշտություն կար, ինչու վաղուց չէր դիտարկվում և ստեղծված իրավիճակում սա կարող է դիտարկվել որպես մահակ եկեղեցու դեմ։ Շնորհակալ եմ, ով է ասել, որ նորա դիտարկվում է հարցը, վաղուց է դիտարկվում, մենք վաղուց քննարկում ենք առասարակ Հայաստանի Հանրապետությունում բոլոր ստվերային ֆինանսական միջոցները ստվերից դուրս բերելու համար։ Եվ այո, հայ առաքելական եկեղեցին բնականաբար ունի առանձնահատուկ իր կարգավիճակ մեր հանրապետությունում, բայց հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական փոփոխությունները, հարկային փոփոխությունները, պետական ինստիտուտների կայացումը, պետության մասին մեր քաղաքացիների ընկալումները, ֆինանսական միջոցները, որոնք շրջանառվում են Հայաստանի Հանրապետությունում, պետք է դուրս գան ստվերից։ Եվ այո, եկեղեցին ունի առանձնահատկություններ, ունի հարկային արտոնություններ, ունի մի շարք ուրեմն տարածքներ, տարբեր նշանակությունների, նաև մի շարք չօգտագործվող տարածքներ, որոնք պետության ընկալման տեսանկյունից կարող են օգտակար լինել պետության համար, օգտագործվել պետության տարբեր կարիքների համար, եւ այս իմաստով մենք կարծում ենք, որ եկեղեցու հետ պետությունը պետք է համագործակցի այս իմաստով, եկեղեցին առաջին հերթին պետք է համագործակցի պետության հետ այս իմաստով եւ ապահովի, ուրեմն, աջակցի պետությանը, որպեսզի ստվերից դուրս գա, ուրեմն, ֆինանսական միջոցները, վերջի վերջո քրիստոնեությունը, ուրեմն, չգողության, չկոռուպցիայի, չստվերի մասին է, եւ մեր ընկալմամբ հենց այս տրամաբանությամբ պետք է եկեղեցին առաջնորդվի եւ ուրեմն չստեղծվի մի իրավիճակ, որտեղ կարող են կոռուպցիոն դրսևորումներ առաջանալ։ Շնորհակալություն։ Քանի որ հարցը նաեւ ինձ էր ուղված, ես էլ մի փոքր հավելեմ եւ հղում անեմ երեքվա հարց ու պատասխանին կառավարության հետ։ Եթե դուք հետևել եք դրան, ապա ամենայն հավանականությամբ պետք է որ արձանագրած լինեք, որ վարչապետը խոսեց այն մասին, որ 2019 թվականից ի վեր եկեղեցու հետ քննարկումներ են եղել այն մասին, որ եկեղեցին իր ֆինանսական թափանցիկությունը ըստ էության ցույց տա պետության առնվազն, եթե ոչ հանրությանը, եւ իր շրջանառությունը ստվերայինից դարձնի ոչ ստվերային, եւ նույնիսկ կառավարությունն առաջարկել է, որ համապատասխան հարկերի մուծման դեպքում պետությունը պատրաստ է այդ ամենը հետ վերադարձնել եկեղեցուն, բայց շատ կարեւոր է, որպեսզի ինչպես մնացած բոլոր բնակավարներում շրջանառությունը տեսանելի լինի պետության համար, չլինի ստվերային շրջանառությունը, այնպես էլ նույնը լինի եկեղեցու հետ կապված, բայց ինչպես նաև ենթադրում եմ լսելով վարչապետին, հասկացել եք, եկեղեցին պատրաստ չէ թափանցիկ դառնալ պետության և հանրության համար։ Հետևաբար ևս մեկ անգամ կրկնենք, որ այս քննարկումները տարիներ է արդեն, ինչ ծավալվում են և բնավ նոր բան չեն։